Ողջույն, հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում քաղցած սպասում են հաղորդումն է։ Այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել ազգային ժողովի պատգամավոր Թագուհին Թովմասյանը։ Հետևեք մեր հաղորդման ընթացքին։ Բարև ձեզ, Թագուհին։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, քաղցած սպասում են հաղորդումը, շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ ընդունել, մեզ համար պատրաստել։ Այդպես չի, որ ազգային ժողովի պատգամավորները շատ հաճախ և սրտաբաց են և ցանկություն ունեն մեզ հետ զրուցել և մեզ համար պատրաստել, կարող ենք ներս անցնել։ Համեցեք, սիրով, գնանք դեպի խոհանոց։ Եվ ինչպես է տրամադրությունը։ Բարձր, ինչպես միշտ, հատկապես հյուրընկալելիս, օրենքները շատ են և շատ նպաստում են դրան, վերջերս քննարկեցինք մինիմալ աշխատավարձի բարձրացման մասին օրենքը և այլևս 55,000 դրամանոց դրամ ստացող աշխատողներ Հայաստանում չպիտի լինեն, հեսա երկրորդ ընթերցումն էլ կընթունվի։ Այդպես է։ Այո։ Դասախոսների աշխատավարձը բարձրացած է։ Արդեն ամոթ կլինի Հայաստանում ստանալ ցածր աշխատավարձ։ Շատ լավ։ Թագուհին, ես ցանկություն ունեմ վերադառնանք, գնանք դեպի խոր մանկություն և այնտեղից գանք մինչև ազգային ժողովի մանդատ, հա, ճիշտ եմ ասում։ Փորձենք, այո։ Աթոռ չի կայլ, չի ասել դա մանդատ։ Չէ, դա մանդատ է, որը ժողովուրդը տալիս է քեզ և վստահում որոշակի գործառույթներ։ Շատ լավ, ես գիտեմ, որ դուք Գեղարքունիքի մարզում եք ծնվել, մեծացել, շարունակեք։ Այո, ես ծնվել մեծացել եմ Վարդենիս քաղաքում, ինչպես ինձ համարում եմ սրսուր Վարդենիսցի, հա։ Դպրոց եմ գնացել այնտեղ, դպրոցական տարիներից հետո եկել եմ Երևանում ուսանելու ու կյանքի բերումով ստացվեց, որ շատ արագ անցակ այդ ճանապարհը։ Հա, մի քիչ ավելի մանրամասն եմ, շատ։ Տեղի ծխական դպրոց, որտեղ սիրելի ուսուցիչը եւ առարկան եւ հասկացա։ Ասեմ, որ ես շատ սիրով եմ և մանկապարտեզ գնացել և դպրոց գնացել, որովհետև կան չէ երեխաներ, որ խուսափում են մանկապարտեզից, ես սիրով եմ գնացել։ Դպրոցում իմ ուսուցիչների հետ մինչև հիմա կապի մեջ եմ։ Ես կարծում եմ, որ Գեղարքունիքի մարզում մթնոլորտը շատ ուրախ է, բոլորս գիտենք պատճառը որն է, և այնտեղ սիրով են գնացել և դպրոց, և ուղղակի այդ տարիքից չի սկսվում մեր մոտ ուրախ տրամադրությունը, մի քիչ մեծանում ենք նոր, բայց դասիրակն է ուրախ լինում միշտ, երեխաներին չի ծեծում, բարձր չի խոսում։ Այդպես է, թե շատ խիստ պահանջատեր չեն։ Չէ, բնականաբար որոշակի չափազանցություններ կան, բայց ես սիրում եմ իմ ծննդավայրը, որովհետև մենք ջիգարով ժողովուրդ ենք, մենք իրար սիրում ենք, մենք սիրում ենք հյուրասիրել, իրար կունդինալ։ Ես կարող եմ ասել, որ իսկապես Վարդենիսցիները կամ ընդհանրապես, եթե մի քիչ արդեն մեծացնեմ մասշտաբը, Գեղարքունիքի մարզի բնակիչները հյուրընկալ մարդիկ են, որոնց տուն գնաս, կարող է իրենք այդ օրը, չգիտեմ, պլանավորած չլինեն հյուր ընդունել, բայց այնպիսի սեղան են մեկ է պատրաստում, որ զարմանում ես, որ արանքից հանեցին, այդ ուրեին պահել։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետություն, բացի Երևանից, բոլոր քաղաքներում այդպես է իրավիճակը։ Դե ես մի քիչ էգոիզմ էլի։ Երևանցիները մի փոքր ավելի այսպես, չգիտեմ, լավ, այստեղ Դավիթը շարժում է։ Այստեղ մենք կհասկանանք իրար, երբ ուսուցիչ էլ մարզաբնակ ենք եղել, որոշակի իմաստով, դուք լոռի, չէ՞։ Այո, ես լոռեցի եմ և աշխարհի ամենալավ վայրը լոռին է ինձ համար։ Ամենազնիվ և ոչ միայն ինձ համար շատերի, այո, իմ աչքերին նայեք, բարի, թափանցիկ, միթե այդպես չէ։ Միանշանակ կարող եմ ասել, շատ միամիտ աչքեր ունեք։ Լավ, դպրոցը ավարտեցի։ Դպրոցը, հա, ավարտեցի, ես հիմնական բնագիտական առարկաների նկատմամբ էլ ասեմ, էլի այդքան շատ հակված, ճիշտ է, լավ էի սովորում, դպրոցը ես գերազանցությամբ եմ ավարտել, բայց իմ հակումը ավելի շատ հումանիտար մասնագիտություններն էին և դա ինձ ուղղորդեց դեպի շատ էի ուզում դառնալ հայոց լեզվի գրականության դասատու, հետո ուղղակի ճակատագրի բերումով չստացվեց, ինչ որ… Այդ դեպքում ով էր ամենասիրելի հեղինակը հայ հեղինակներից։ Ես շատ եմ կարդացել, շատ եմ սիրում, բայց ձեր լոռեցի Թումանյանը ինձ համար… Ես կզարմանայի, որ Թումանյանի ուրիշ անուն տայի չէ, հա։ Այստեղ Թումանյան, Սևակ ու այսպես կարող եմ Չարենց շարունակել, բայց… Եվ ազգային ժողովում շատ արդիական էր, չգիտեմ հիմա արդիական են թե ոչ, ով այնպեսի սուտ ասի
Որ ես ասեմ սուտ է, թակավորությանս կեսը կտամ, այն ժամանակ էր արդիական, թե հիմա։ Գիտեք, ես մի բան հասկացա, որ ընդհանրապես դա բնորոշ է իշխանությանը, որովհետև պահեր կան, որ դու ստիպված ես լինում։ Թակո միրոպ է, միշոր են դիմա դիշ Հայաստանը կարտակը։ Դե ես սկսում եմ ինքնակնադատաբար արդեն ասել, որովհետև երբ որ դու իշխանության մեջ ես ու իրավիճակներ են լինում, դու ստիպված ես լինում որոշ բաներ չափազանցված ասել, որպեսզի մարդիկ ավելի լավ ընկալեն քեզ եւ կարողանաս դու այդ պատկերավոր խոսքը հասանելի դարձնել, դրա համար ես կարծում եմ մշտապես արդիական է։ Մի խոսքով այն մարդիկ, ովքեր այսպես մեկնաբանեմ ձեր ասածը, երբ որ ընդդիմություն են եւ դառնում են իշխանություն եւ ասում են, այ հիմա կտեսնեք թե ոնց ենք փոխելու ամեն ինչ, դառնում են ինչ-որ մի բանի զոհ եւ այսպես հասկանում են, որ այդքան էլ հեշտ չի փոխել եւ գայթակղությունները այնքան շատ են, որ դիմակայելը շատերի համար շատ բարդ է եւ մարդն է փոխվում, այլ ոչ թե երկիրը։ Ճիշտ է, շատ հաճախ նաև մարդն է փոխվում, բայց ասեմ ձեզ, երկիրը փոխելու համար փորձում ես բնականաբար քայլեր անել, հիշելով քո անցյալը, քո բազան, դու ինչ խնդիրներ էիր դրել քո առջև, ուզում ես գալ ինչ-որ բան անել, եւ հետո պարզվում է, որ օրինակ քո այդ նախաձեռնությունը բախվում է ինչ-որ աշխարհակաղակական տարբեր կենտրոնների կողմից նախապես պլանավորած օրենսդրական փաթեթներին, ու դու արդեն անզոր ես այդտեղ։ Օրինակ կարող եմ բերել մեր բանկային համակարգը, օրինակ ես շատ էի ուզում, որ չէ, դրան դեռ կանադառնանք, գնանք դպրոցը ավարտելու, վերադառնանք, հա։ Դպրոցը ավարտելուց հետո ես եկա Երևան եւ մայրաքաղաքում ուսանելու տարիներին հասկացա, որ երկրորդ կուրսից հետո ինձ արդեն ավելի շատ ձգում է ժուռնալիստիկան։ Լեզվի մասնագետ եք անգլերենի։ Այո, թարգմանչական, իմ առաջին մասնագիտությունը թարգմանչականն է, հետ աշխատել եք։ Չհասցրեցի, միայն պրակտիկա գնացի մի քանի անգամ։ So when you will cook for us? Ես մեկ ցույց տալ եմ ծությունները, շատ ողջունելի է, դեպ մենք պետք է շատ լեզուներ սովորենք եւ շատ լեզուներ իմանանք, որպեսզի դառնանք մրցունակ ազգ եւ ժողովուրդ, բայց ինձ ավելի շատ տարավ ժուռնալիստիկան, ցավոք։ Չգիտեմ ցավոք թե բարեբախտաբար, ես շատ եմ սիրում իմ այդ մասնագիտությունը, իհարկե ժուռնալիստիկայից հետո ես ժուռնալիստիկայի երկրորդ կուրսից աշխատել եմ ու միշտ իմ գիտակից կյանքում, հա, սկսել եմ իրավունք թերթում, հետո 4-րդ իշխանություն, հետո արդեն հիմնադրեցի իմ սեփական թերթը, բայց ժողովուրդ օրաթերթ։ Ոայ, ես չգիտեի դրա մասը։ Ես հիմնադիրն եմ թերթի, արդեն 9 տարի մենք գործում ենք դաշտում, ազատ, անկախ, թափանցիկ ու այսպես որ շատ գովաստ չլինի մեր ընթերցողները ամենուր, այո։ Որքան հետաքրքիր է, որովհետև այս մշակույթը, հա, կրպակից թերթ գնելու կարծեմ մի քանի պապիկ են մնացել, մնացածը արդեն կարծեմ օնլայն տարբերակին են հետևում։ Միայն պապիկները չեն, ասեմ ձեզ, մենք ունենք կայուն, հա, ունենք կայուն ընտրազանգված, հա, ընթերցողների բանակ, որոնք որ հետաքրքիր է, որ այս տարիների ընթացքում ինչքան ինտերնետը զարգանում եւ խժռում է եւ հեռուստաընկերությանը եւ ռադիոին եւ նաեւ թերթերի մի մասին, որովհետեւ թերթերի անոր փակվեցին, բայց այնուամենայնիվ մեր թերթը ունի իր մշտական ընթերցողների բանակը, որոնց ես միշտ շնորհակալություն եմ հայտնում այդ ավանդույթ պահելու համար, որտեղ մամուլը պիտի լինի ավանդական մամուլը երկրում։ Ես հասկանում եմ, այնտեղից Դավիթը նշաններ է տալիս եւ ասում է we are hungry։ Անցնենք ըստ էության, չէ՞, արդեն։ Մի պահ, հա, հասկանանք ինչ է պատրաստելու, մենք այս խոսակցություններին խոստանում ենք վերադառնալու ենք, չկարծեք, որ ես ինքս ընդդիմադիր եմ, այսինքն որոշ բաների ընդդիմադիր եմ, բայց ես այսօր ինքս փորձում եմ ներկայիս կառավարության հետ նրանց հետ միասին նպաստել մեր երկիրը կառուցելու եւ զարգացնելու գործում։ Դա պիտի լինի, այո, բոլորիս գործառույթը։ Ես հասկացա ձեզ, անցնենք լավ, ուրեմն ամենակարևոր թեմային օրվա։ Ես կփորձեմ ձեզ համար պատրաստել միսը, այսպես մի քիչ եվրոպական, մի քիչ հայկական սոուսներով։ Նրանց համար, ովքեր մսից հրաժարվել են արդեն 3 տարի։ Ահա, եթե հրաժարվել են, ես կարտոֆիլով իտալական հետաքրքիր ինչ-որ մի բան կսարքեմ, մեր մարզում բնորոշ, այո։ Կարտոֆիլը, ինչ միս, ինչ չգիտեմ։ Կփորձենք այդ հետաքրքիր միքսը այնպես անել, որ երկու ճաշակներն էլ բավարարենք եւ ձեր քաղցը կարողանանք պարպել այդպես։ Շատ լավ, մենք գնումներ պիտի կատարենք։ Գնանք սիրով։ Ես ոչ մի ավանդույթ չեմ ուզում մենք խախտենք։ Չէ, մեր հաղորդման ֆորմատն է այսպեսին։ Ես կարծում եմ, որ ազգային ժողովի падգամավորի սառնանում ամեն ինչ էլ կա, կամ էլ այն ժամանակվա падգամավորի, հիմի քանը չգիտեմ, 1-2 падգամավոր նկարել ենք եւ տպավորությունս մի փոքր փոխվել է։ Այնուամենայնիվ ֆորմատը պահանջում է, որպեսզի մենք միասին գնանք գնումների, ես առաջարկում եմ միասին գնանք գնումներ կատարենք, վերադառնանք եւ շարունակենք մեր նկարում,
Բայց կարտոֆիլ ունեք տանը։ Այո։ Ձեր մարզից։ Այո, մեր մարզից, բայց ես միքս կանեմ, Երևանյանն էլ կառնենք, կարծում եմ, որ Արարատի մարզից բերվածը, թեպետ ես միշտ ասեմ ձեզ, միշտ կռիվ եմ անում, ասում եմ, որ պետք է կարտոֆիլը Հայաստանում արտադրեն միայն Շիրակում եւ Գեղարքունիքում, որպեսզի արարատյան դաշտավարը չգա մեր հետ լինի մրցակցության մեջ։ Երբ դեռ նկարում չենք սկսել, դուք ասացիք, որ միսը պետք է 12 ժամ մնա եւ ավելին, եւ ասացիք, կարծեմ, որ դուք արդեն պատրաստել եք, այո։ Ես հա գիշերը դրել եմ սոուսի մեջ, որպեսզի ինքը ավելի այսպես հյութեղ դառնա։ Դրա համար մեզ ժամանակ է պետք լինելու։ Բայց քանի որ հեռուստադիտողին հարկավոր է, որպեսզի հասկանա process-ը, դա ինչպես է տեղ ունել, եկեք եւս մեկ անգամ կրկնենք, բայց կպատրաստենք այն միսը, որը արդեն պատրաստ է։ Այո, որը արդեն, այո։ Լավ, համաձայն եք։ Շատ լավ, սիրով։ Դե գնացինք։ Գնանք։ Միանգամից գնացինք, պաստորեն։ Հա։ Դե շարունակենք, որպեսզի մեր օրը հետաքրքիր լինի եւ կարողանանք արդյունավետ գնումներ իրականացնել ու վերադառնալ։ Բայց լուրջ ընդդիմադիր եք։ Գիտեք, ես կարծում եմ, որ նորմալ մարդը պիտի ընդդիմադիր լինի բոլորին, ամեն ինչին, բայց խելամիտության սահմաններում, էլի, ոչ թե ծայրահեղ, այսպես բոլորի գլուխները կոտրելու կողմնակից։ Չէ, ինչ է համաձայն, չի կապ չունի, թե թեմից է, թե թեմից չէ, պետք է հայտնի։ Ժողով ցխալ են կանում իր հերիք հերա, չէ՞։ Այո, եւ ինքնակնդատաբար վերաբերի ցանկացած այն որոշման անգամ, որը որ կայացնում է իր թիմը։ Այսինքն մենք կարող ենք մտնել ձեր թիմը, բայց այնտեղ ասեմ, այս սխալ եք անում, այն սխալ եք անում։ Դրա համար համաձայնեք, որ ասողները քիչ չեն, բայց համեցեք։ Շատ լավ։ Ահա, եւ այսպես մենք գտնվում ենք Մաշտոցի պողոտայի վրա, հա։ Այո, այստեղ եք բնակվում եւ ձեզ համար հեղափոխության ընթացքում շատ հեշտ է եղել, տնից դուրս եք եկել եւ փողոց եք փակել։ Միանգամից հա իջնում էինք, ես այդ ժամանակ նորեի երեխա ունեցել եւ իմ բալիկի հետ մանկասայլակով իջնում էինք, այսպես դրոշներով ու մոտակա խաչմերուկը փակում էինք։ Հետաքրքիր օրեր էին։ Լավ, սա ձեր մեքենան է։ Ամուսնուս մեքենան է, ամուսինս է վարում։ Դուք մեքենա չեք վարում։ Գիտեմ եւ վարորդական իրավունք ունեմ, բայց առիթ չունեմ վարելու։ Այո, ամուսինը ձեզ հա ձեզ Ակետից տեղափոխում է բգետ։ Լավ, դե գնանք նոր զով սուպերմարկետ, ես կբացեմ, եթե թույլ տաք։ Հա, սիրով։ Ահա, շնորհակալություն։ Գնումներ կատարենք եւ վերադառնանք։ Ահա, եւ մենք արդեն մոտավորապես 3-4 րոպե փորձում ենք ձեր բակից դուրս գալ եւ պատճառը այս տնակներն են, ավտոտնակները եւ կարծես ավտոտնակների վրա արդեն տներ են։ Այո, ավտոտնակները վերածվել են փոքրիկ բնակարանների, երկարք, երահարկ, ցավոք սրտի, ես չգիտեմ, այդ ճարտարապետական կամ ընդհանրապես անվտանգության որ կանոնները պահպանելով են այս շինարարությունները ժամանակին թույլատրվել, բայց ունենք փաստ, որ շատ ուղիղ ճանապարհը մենք գալիս ենք ոլոր-մոլոր հնչերանգներով։ Իսկ ինչ է կարծում այս երևույթին լուծում պետք է տալ, թե այլևս անհնար է։ Ես կարծում եմ այլևս անհնար է, որովհետև շատ դեպքերում մենք արդեն գործ ունենք սեփականության իրավունքի հետ եւ սեփականության իրավունքը մեր երկրում անձեռնմխելի է։ Դրա համար ես կարծում եմ, որ կդառնա ուղղակի ավելորդ լարվածության առիթ, բայց միաժամանակ չգիտեմ, որ ինչպես ինչ եղանակ է ընդհանրապես հնարավոր կիրառել, ինչ մեթոդներ, որպեսզի մայրաքաղաքը վերադարձնենք հետիոտներին։ Սա լուրջ մարտահրավեր է մեր քաղաքային իշխանության առաջ, որ տեսնենք ինչպես դուրս կգան։ Գիտեք, իմ կարծիքով ես կարծում եմ, որ պետք է մի քիչ ապակենտրոնացնել մեր կենտրոնը եւ ընդհանրապես, հա, Երևանը, ասենք տարբեր երկրներում, երբ որ ուսումնասիրում ես, հասկանում ես, որ օրինակ ազգային ժողովը մայրաքաղաքում չի, բայց դուք տեսակ դժգոհեցիք, դժգոհ հայացքով։ Ես շատ կուզեի, որ իմ մարզում լիներ, սիրով կգնայի, օրինակ Գավառում լիներ, մեր մարզկենտրոնում կամ չգիտեմ Սևանում լիներ պարլամենտը, ես շատ որոշ նախարարություններ կարելի է ասել։ Նման ծրագիր ասեմ ձեզ, կա մեր կառավարությունը ունի նման ծրագիր եւ առաջին այսպես խոշորամասշտաբ միջոցառումը սեպտեմբերի 21-ը տեսակ որ Գյումրիում իրականացվեց, ինչքան ճիշտ որոշում էր, ու այդպիսի նպատակ կա, որպեսզի մենք կարողանանք մեր պետական գերատեսչությունները տեղափոխել այլ քաղաքներ, որ մարզի համաչափ, մարզերի համաչափ զարգացման սկզբունքներից ելնելով, բայց դրանք մի քիչ երկարատև գործընթացներ են, հաշվի առնելով այդ կոմունիկացիոն բոլոր հնարավորությունները, որ պետք է դասավորել ու հասցնել դրան։ Կարծում եմ կարողանանք մի օր արձանագրել այդ իրողությունը։ Վստահաբար արդյունավետ կլինի։
Մենք մեր հարթման այս հատվածում միշտ հարցնում ենք, ինչը կարելի է փոխել մեր քաղաքում, մեր երկրում, որպեսզի մեր քաղաքացու կյանքը այլ ավելի հարմարավետ դառնա եւ հեշտ։ Հեշտանա։ Ես կուզեի նախ փոխելը, ես կուզեի, որ շատ այսպես կտրուկ քայլերով մենք պայքարենք մայրաքաղաքային աղմուկի դեմ, որովհետեւ մեր երեխաները ուղղակի անթույլատրելի չափով աղմուկ են ճաշակում։ Դուք նկատում եք մասնագիտական ձայնային ազդանշանները, եւ ձայնային եւ շինարական աղմուկը եւ նաեւ մեքենաների առատությունից բխող աղմուկը, դրա համար պիտի ռեալ քայլեր իրականացվեն։ Ես մի անգամ ամբյոնից խոսել եմ ազգային ժողովի ու ունեի նաեւ պետական գերատեսչության եզրակացությունը, որ մենք մի քանի անգամ թույլատրելիից շատ աղմուկ ենք ճաշակում։ Սա առաջի բանն էր, որ կուզենայի փոխել, ուղղակի ես չգիտեմ ինչից սկսել, որովհետև շատ համալիր է, շատ մարդկանց է բախվում այդ խնդիրը։ Դաստիարակությունից է պետք սկսել։ Նաև, որ օրինակ գիշերվա ժամին չգան ու ազդանշան չտան մոտակա Հակոբին բղավելու համար, որ իջի, չգիտեմ, կամ ինչ որ իրար ողջունեն գիշերվա կեսին, կամ այս նոր SMS կարելի է ուղարկել։ Հա։ Կամ այս նոր մեքենաների վրա, որ տեղադրում են ինչ որ սարքավորումներ հատուկ, որ այսպես առնական ձայնահանում այդ մեքենան, անհասկանալի։ Գեկի դեմաս նստած է շատ փոքր անձնավորություն, եւ քաշով, եւ որակով, եւ տեսակով, դե այդ սարքը ուրեմն հարկավոր է։ Այ մի խոսքով, առաջինը դա կփոխեի, երկրորդը գիտեք, ես մեր մայրաքաղաքի ճակատային խնդրի հարցը ես հստակ կդնեի, որ ճակատային մասում, ահա տեսակ, աղմուկը ճաշակեցինք արդեն մոտոցիկլետների։ Ես կուզեի, որ մեր քաղաքը մի գույն ունենար, եթե մենք վարդագույն Երևանի մասին շատ լսել ենք, շատ երկեր լեգենդներ ունենք, բայց մենք չունենք վարդագույն մայրաքաղաք, որովհետև ում ինչ այսպես ասեմ, ճաշակը թելադրում է, ինքը իր պատշգամբը ներկում է այդ գույնով, ու այդպես մենք չունենք ընդհանուր մայրաքաղաքային ճաշակ հասկացություն։ Վերջերս ես Վիկտոր Մնացականյանի գրառումը կարդացի, եւ նա այսպես զբաղվում է եւ փորձում են կրպակները ապամոնտաժել եւ այլն եւ այլն, եւ այդ հարցին վստահաբար կանրադառնում։ Մենք կարծես թե արդեն հասնում ենք Սարյան փողոցի վրա գտնվող նոր Զով սուպերմարկետ, եւ տեսնենք թե ինչպես է գնում ներկատարում։ Սիրով։ Եվ այսպես կարող ենք սկսել։ Կարող ենք, սիրով, գնանք։ Ցուցակ ունենք։ Այո, այո, մտապահել եմ։ Գնացինք։ Ահա։ Բարի սովորաբար ձեր տանը դուք եք գնում ներկատարում, թե միասին ենք, չէ, միասին ենք հիմնականում իջնում, որովհետև ես գիտեմ ինչ է պետք, իսկ նա կարողանում է այդ ծանրությունը բարձրացնել, եւ երկուսով ընտանեկան գնումները հիմնականում երկուսով ենք անում։ Դե խնդրեմ, ինչ է պետք։ Ահա, գնանք, խնդրում եմ պանիրների բաժինը, պանիրը։ Միանգամից բանջարեղենի բաժնում գնում ունենք անելով։ Բանջարեղեն, հա, վայ, կարտոֆիլ ունենք գնելու, կարտոֆիլ։ Մեզ կմոտենան, ես կարծում եմ, եթե կփորձեն օգնել։ Ես պատրաստ եմ։ Կարտոֆիլը տեսնում եմ։ Հա, բարև ձեզ։ Հա։ Բայց այսինչ չափի կարտոֆիլն է։ Մի 7-8 հատ։ Ուրիշ ինչ տամտակ։ Ոչ մի բան, չէ։ Բանջարեղեն բաժնում, այլևս բան հարկավոր չէ։ Դե գնանք պանիրների բաժին, հա, ասացի։ Ահա։ Դիմացն է։ Հա, ես կարծում եմ դուք այստեղից գնումներ կատարում եք։ Այո, հա, իջնում եմ։ Բաքուի, ես արդեն այստեղ եմ։ Ահա։ Եվ տեսնում եմ, որ շատ հետաքրքիր պանիրի տեսականի կան ոքում, ինչ պանիր է մեզ հարկավոր, խնդրեմ։ Մեզ նախ եւ առաջ հարկավոր է ռոկֆոր, եւ հետո մի 2-3 ներողություն։ Հա, եւ հատով։ Հա, երկու հատ հատով կարող եք տալ։ Վերջ։ Հետո, չէ, մի 2 տեսակ էլ ուտելու վերցնենք, բայց համով պանիրներ եմ ուզում։ Ահա, շնորհակալություն։ Սրանք տեղադրենք։ Որից։ Եվ ամենակարևոր միս պիտի գնենք, չէ՞։ Այո, մի վարկյան էս։ Լավ, մեր նկարումը վերցնենք։ Սուլուգունի մի հատ տվեք, մի հատ կարմիր, այդ կարմիրի կեսը։ Հա, մի հատ փորձենք։ Խնդրեմ, Թաքուի, մեզ այստեղ սպասում են։ Հա։ Եվ մենք հիմա կգնենք։ Ինչ միս է մեզ հարկավոր։ Մեզ փափուկ միս է հարկավոր։ Այ, երևի այս երկրորդը։ Ահա։ Այդ հենց այդ հենց այդ դուք ծովամթերքից ավելի լավ պիտի հասկանաք, փաստորեն։ Գիտեք, այստեղ մի խնդիր կա։ Ծովամթերքից հասկանում եմ, որտեւ իմ պապան ունենցել է ֆերմա, եւ հայրիկիս հետ այդ ժամանակ գնացել ենք շատ, այսինքն նույնիսկ
սկզնախբյուրներն են ինձ հայտնի, բայց ծովամթերքից ես սիրում եմ սիգը, բայց քանի որ որսի սեզոնը արգելված է, իսկ մենք որպես այսպես ասեմ, օրինականությունը պաշտպանող մարդիկ։ Իսկ ճիշտ է լեգենդը, որ տղամարդիկ, ովքեր շատ ծովամթերք են ունենում, ուտում տղային ունենում։ Ասում են, որ մենք դրա համար ենք աղջիկ ունեցել։ Շատ տղաներ են ունենում։ Դե մեր առաջինը աղջիկա, որտեղ իմ ամուսին հետ շատ չի սիրում ձուկ։ Վերջ այսքանը։ Այո։ Ուրիշ գնում չունենք։ Դե գնացինք դրա համար։ Գնացինք։ Կամեն թակուի։ Հա։ Ինչ հարկավոր է գտակ։ Այո, այո, գտանք, շատ լայն տեսականի ունեին։ Շատ հաճելի արձանագրում են։ Շատ հաճելի են։ Այո, կարող ենք ասել, որ այո։ Ահա։ Դե պատգամավորի աշխատավարձի համար բավականանում է, այո, նշանակություն չունի, բայց ես առաջարկում եմ այսօր ինքս։ Բայց ասեմ, չէ, եկեք ես վճարեմ։ Թեպետը տենց շատ լեգենդներ են պատտվում պատգամավորի աշխատավարձի մասին, բայց շարքային պատգամավորի աշխատավարձը շատ լեգենդար չէ։ 12,939 դրամ, դե ձեր աշխատավարձի 1-2%-ն է, ճիշտ է։ 1%։ Այո։ Պատճառովը ժպտում է։ Հա, Բալիկ ջան, ի՞նչ ես։ Ասա, ի՞նչ ես։ Շնորհակալություն։ Եվ այսպես միսը, որ խոստացել էի, պիտի այդ հետաքրքիր սոուսի մեջ դնենք, որ ինքը կարողանա դառնալ ավելի հյութեղ, որը որ ես նախապես եմ արել, բայց հիմա մեր հեռուստադիտողների համար փորձենք, որպեսզի իրենք էլ հետագայում փորձեն այս ճաշատեսակը, կարծում եմ իրենց դուր կգա։ Սա աղաջուր է սովորական, աղաջուրի մեջ ավելացնում ենք սխտորը, որը ի դեպ մի քիչ պատմական նշանակություն ունի։ Ես սրանք բերել եմ պատմական Հայաստանից, Մերսիս, Գավառի, Սիսի, Բերթի, հենց ամրոցի դիմացից քաղած սխտորներն են։ Ինչ էի կանում այնտեղ։ Գնացել էինք համահայկական խաղերի կազմակոմիտեի ներկայացուցիչներով եւ վառեցինք Մուսալերում համահայկական խաղերի ջահը, որտեղ մենք բավականին հետաքրքիր եւ շատ կարեւոր պատույտ ունեցանք, ու այդ ընթացքում ես հասցրեցի իմ բաժինը բերել պատմական Հայաստանից, ես համարեցի, որ ես գնացել եի բերքահավաքի, ինչ որ իմաստով։ Շատ լավ։ Եվ սխտորը կլցնենք, այնուհետեւ մի քանի սև վիվար, հետո անպայման հանքային ջուր, եւ ես մեր տեղական, այսպես ասեմ, մի քիչ ընտանեկան գարեջուրն եմ օգտագործում։ Այս այն գարեջուրն է, որ ասում են, որ դուք նոր բիզնես եք սկսել եւ այլն, եւ այլն։ Բայց ասեմ, որ չէին ստում, հա։ Չէ, չէին ստում, բայց 3.5 տարի մոտավորապես եղբայրս արտադրում է Թոմաս Բիր, մեր ազգանունի, հա, ազգանունն ունեցող գարեջուրը, տեղական չֆիլտրված, որովհետեղ չենք կարող գնել այդ գարեջուրը միայն պատվիրելով կամ որևէ ժամանցի վայրում եւ սննդի կետերում հնարավոր է համտեսել։ Շատ լավ։ Ինչ եք կարծում, ազգային ժողովը կնոջ տեղ է, թե ոչ։ Այո, ես այդտեղ այդ դասակարգումը չեմ ընդունում, կին տղամարդ, որ պիտի անպայման կին առանձին տեղում լինի տղամարդը։ Լավ է, դանակը ձեր ձեռքն է, չեք կարող ստել։ Այլ բան չեք կարող ասել, հա։ Այնուամենայնիվ ես կարծում եմ, որ այո, որովհետեւ կինը նկատելու ունակություն ունի, շատ հետաքրքիր, որը որ տղամարդուն այդքան էլ բնորոշ չէ։ Բայց ասում են, որ կանայք այսպես կարճաժամկետ որոշումներն են լավ կայացնում, իսկ տղամարդիկ երկարաժամկետ։ Դրա համար պիտի միքս լինի, խորհրդանում լինեն եւ կանայք եւ տղամարդիկ, որպես եւ կարճաժամկետ եւ երկարաժամկետ ծրագրերը ըստ էության կարողանան կյանքի կոչել։ Ես կարծում եմ, որ կանայք իսկապես պետք է տեղ ունենան քաղաքական հասարակական կյանքում, որպիսի մայրական այդ, այսպես ասեմ, մայրական քնքշությունը, մայրական ուշադրությունը եւ նաեւ մի մասով էլ կարող եմ ասել սրտացավությունը չկորեն քաղաքական դաշտից։ Տղամարդիկ սրտացավ չեն, հա, այդպես հասկացա։ Կարող եք եւ հասկանալ, ես շատ ուղիղ ասացի։ Բայց ես այդպես չեմ կարծում, հակառակը, տղամարդիկ ավելի սրտացավ են, որովհետեւ հայ ընտանիքում եւ հայ մշակույթում դարեր ի վեր գալիս է այն պարս միտքը, որ տղամարդն է տեր կանգնում բոլորի համար։ Դե, բնական է։ Ոչ սրտացավ չի կարող, ինչ ավելացեցի այդ գավաթով։ Հանքային ջուր եւ գարեջուր, սա Արցախից բերված տերևներ են, որոնք որ օգնում են էլի շատ հետաքրքիր եւ յուրօրինակ համ ունենալ։ Ես կզամանայի, որ Իջևանից բերված լինի։ Դե Իջևանինը գուցե համով է, չեմ փորձել, բայց Արցախինը վստահաբար կարող եմ ասել, որ շատ լավն է։
Այսպես եւ միսը տեղադրում ենք, որպիսի ահա ինքը արդեն եւ ինքը միաժամանակ երկու գործողություն եւ աղն է ըստ էության, ինքը ներս քաշում, ներծծվում եւ նաեւ համային որոշակի ունակություններ ձեռք բերում։ Լավ, հասկանալ եք, պատգամավորական մանդատից հետո հաջորդ քայլը ո՞րն է լինելու։ Մի քանի տարի կանցնի եւ Անկեղծ ասած չեմ մտածել, որովհետև ես նույնիսկ չէի մտածել նաև որ ես պատգամավոր կդառնամ, որովհետև երբևէ չեմ ուզեցել քաղաքականության մեջ լինել, քաղաքական գործունեությամբ զբաղվել, որովհետև ես համարում եմ, որ ես լրագրող եմ, լրագրողն եմ տեսակը, բայց այսպես ասեմ, հեղափոխությունից ոգևորված ես այնուամենայնիվ որոշեցի նաև այս ճանապարհով գնալ, շատ դժվար կայացրեցի պատգամավոր դառնալու որոշումը եւ ընդհանրապես քաղաքական process-ներին մտնելու, բայց կարծում եմ, որ լավ, ինչ որ բան տվեց ձեզ։ Շատ բան է տվել։ Ես ընդ ռեյտինգային ընտրակարգով եմ ընտրվել։ Ինչ որ մի գործողություն կատարել։ Հա, ես ռեյտինգային կանանց համար ասում են դժվար է միաժամանակ երկու։ Հա, որովհետև երբ որ կանայք ասում են խոսել, արդեն իրենց համար ամենակարևոր գործը դառնում է խոսելը։ Եվ կանայք շատ են խոսում, չէ՞, այդպեսի ուրեր են տարածված։ Ահա, սա պանիր է, որ մենք միասին գնացինք սուպերմարկետից, Զովքից։ Ահա, պաների հետ հիմա կխառնենք մի փոքր թթվասեր, նաև մայոնեզ եւ կարծում եմ մեր գովազդատուների կողմից արդեն վերադառնանք այն հարցին, թե ինչ տվեց ձեզ ազգային ժողովը կամ դուք ինչ տվեցիք ազգային ժողովին։ Անձամբ ինձ, անձամբ Թագուհի Թովմասյանին ոչինչ չի տվել, որովհետեւ որևէ կերպ ես, այսպես ասեմ, անձնական խնդիր չեմ լուծել, չեմ լուծելու։ Դա հին Հայաստանում էր այդպես, որ ազգային ժողովում հայտնվելով անձնական խնդիրներ էին լուծում։ Այսօր ամոթ է արդեն։ Այո, համաձայն եմ, դրա համար ահա, դրա համար հիմա ես կարող եմ արձանագրել, որ շատ բան տվել է իմ մարզի բնակիչների հետ իմ հանդիպումները, շատ բան տվել է իմ մարզին, որովհետև մարդիկ արդեն հենց պատգամավորի պատկերացումները, պատգամավորի կերպարի մասին պատկերացումները իրենց մոտ փոխվել են։ Խնդիրները բազմաթիվ են։ Առաջի հերթին լուծել եմ պատգամավոր եւ հասարակություն ուղիղ կապը։ Մեր մոտ շատ ուղիղ է, որովհետև ես իմ բուկլետների վրա նախընտրական շրջանում գրել էի իմ հեռախոսահամարը անձնական եւ բաժանել էի մարդկանց եւ մարդիկ հիմա զանգահարում են։ Դեպքը հետաքրքիր սանրվածք ունեք, ես հիշում եմ Տիմաշենկոյից։ Հա, ինձ հիշեցնում են Տիմաշենկոյին, այո, հետագայում ես մազերս իհարկե հարդարանքս փոխեցի, բայց դա հատուկ նպատակ ուներ այդպես Տիմաշենկոյին։ Ես այդպես եղել եմ մոտավորապես մի 10 տարի, ես այդ իմիջի մեջ եմ եղել, ուղղակի խորհրդարան նոր մտա, հետո ուղղակի պրակտիկ այսպես ավելի եւ Տիմաշենկոն ըստ էության զիջեց իր դիրքերը։ Լավ։ Պաստորեն կապը պահպանում ենք ու մի հետաքրքիր բան էլ պատմեմ։ Այդտեղ երբ որ նոր էինք միջև միացնելը պատմեմ, երբ որ նոր էի այսպես ընտրվել, նոր գալիս էի, շատ էի ստանում զանգեր, ուղղակի զանգում անջատում էին մարդիկ։ Մեկ երկու անգամ որ ստացվեց, հետ էի զանգահարում, որ պարզեն ինչ հատեղի ունեցել։ Չէ, պարզվեց զանգում են ինձ ստուգեն, տեսնեն արդյոք ես եմ, ասում են լավ Բալա ջան, իմացա որ դու ես, իմացա որ դու չես խափում, հաջողություն։ Հեռախոսը անջատում են, այսինքն մարդիկ դեռ ստուգողական ինչ որ process-ների մեջ են եւ ուզում են հասկանան արդյոք իրենց պատգամավորը հենց այն համարն է տվել, որը իր ձեռքին է կամ այն համարն է, որը հասանելի է։ Լավ։ Ինչ գործողություններ ունենք անելու։ Հիմա մենք սոուսն ենք պատրաստում, որը պետք է մսի վրա լինի։ Մի քանի հատ ընկույս տեղադրեմ այստեղ, սոուսից հետո ընկույսը ան։ Մի պահ ես էի ընկույս ուտում, չգիտեմ ուր պահեցիք։ Լավ, մինչև ընկույսը բերի, թատրոն հաճախում եք, սիրում եք թատրոն գնալ։ Ես թատրոն շատ եմ սիրում, ասեմ, մինչև պատգամավորի մանդատ ստանալ ավելի հաճախ էի գնում։ Հոկտեմբերի 29-ին հրավիրել դրամատիկական թատրոն դիտելու Թենիսի Ուիլյամսի տրամվայ ցանկցում ներկայացումը։ Գլխավոր դերում Լուիզա Ղամբարյանն է, Ստեփան Ղամբարյանը, Նարինե Պետրոսյանը եւ Արամոն։ Հոկտեմբերի 29-ին ժամը 8-ին սպասում ձեզ դրամատիկական թատրոն։ Հա, սիրով կգամ, մենք կվայելենք այս ներկայացումը։ Խնդրեմ, ընկույզը բերեցի։ Լավ, մերք հատ գցենք։ Եվ ընդմիջենք մինչեւ, հա, կարող ենք որոշակի հատված, ահա, ահա, անպայման խանգարել։ Շատ ակնհայտ է, որ արդեն մեր գործողությունը սկսեց։ Այո։ Ահա, որտեղ են էլ պիտի կտրտեմ։ Դա։ Հետո կարտոֆիլն էլ էլի ձայնով եմ կտրտելու։ Ոչ ոք սաղ ձայնով է։ Հա։ Ոչ ոք։
Արի, արի դու էսի քեզ տիրություն արա, ես Բայց չներկացրեցի ով է։ Հա։ Անին իմ եղբորկինն է, Հարսիկս, այսպես միշտ մենք կյանքի բոլոր օրերին իրար հետ ենք ճակատագրի վերումով, հա։ Այսպես հայկական ընտանիքում բարդ է, չէ՞, տալ հարց հարաբերություններ։ Դե դրանք այնքան ոչ ցանկալի եւ ոչ լավ ավանդույթներ են, որ կարելի է շեղվել դրանցից։ Այնքան լավն են, որ կարելի է շեղվել։ Շարունակենք Թագուհի։ Շարունակենք, հիմա մսի, այսպես ասեմ, տապակայի գործընթացն ենք սկսում, որ տապակային աշտեղադրեմ ու տապակենք միսը։ Ես ինչպես ասել էի, հա, սառնանից հանեցի։ Սա սառնանից հանեցի։ Երեք արդեն պատրաստված։ Հա, գիշերվանից ես դրել էի այս սոուսի մեջ, հիմա ինքը բավականին հյութեղ է դարել եւ նաեւ աղի խնդիրն է լուծվել ըստ էության, քանի որ աղաջուր էր։ Հիմա մենք սա արդեն կդնենք տապակայի մեջ։ Դուք ընդհանրապես պատրաստել սիրում եք։ Հա, շատ, ես խոհանոցը համարում եմ իմ տեղը։ Իսկ քայլել սիրում եք։ Քայլել էլ շատ եմ սիրում, որ բանկաշկում։ Քայլել, որ քայլեցիք մինչև ազգային ժողովի պատգամավոր։ Հա, ձեզ ասեմ, այո, կար այդ պատկերացումը թյուր, որ բոլոր պատգամավորները մեր խորհրդարանում քայլել են, նոր են դարձել պատգամավոր։ Ասեմ ձեզ, որ ես իմ լրագրողական գործունեության ժամանակներից սկսած, ես Նիկոլ Փաշինյանի հետ եղել եմ, մենք պայքարի, ես իրեն համարում եմ իմ պայքարի ընկերը, եւ այնպես չի, որ պիտի ես քայլեի, որպեսզի կարողանայի պատգամավորի մանդատ ստանալ, այսինքն մենք իրար հետ անցյալ ունենք, մենք իրար հետ պայքարած ճանապարհ ունենք, եւ Նիկոլ Փաշինյանի ու Սասուն Միքայելյանի երկուսի գործոնները նպաստեցին, որպեսզի ես կայացնեմ իմ կյանքում այս կարևոր որոշումը եւ դառնամ պատգամավոր իրենց հետ նույն թիմից եւ կարողանամ մեր երկրում այնպիսի փոփոխություններ անել, որոնց մասին մենք երազել ենք, բայց հնարավորություն չենք ունեցել։ Հիմա փորձում ենք կամաց-կամաց, բայց հասկանում եմ, որ ինչքան խորանում ես, այնքան դժվարությունները շատանում են, որտեղ խնդիրները իսկապես շատ են մեր երկրում։ Բարձր։ Իսկ դուք շարունակում եք լրագրությամբ զբաղվել, թե ժամանակ։ Լրագրությամբ ցավոք չեմ հասցնում զբաղվել, ինչու, որովհետև ֆիզիկապես ազգային ժողովը ինձնից շատ է տանում ժամանակ, էներգիա, այո, դրա համար չեմ կարողանում շատ զբաղվել ֆիզիկապես, թեպետ ես շատ եմ սիրում ժուրնալիստիկան, ես համարում եմ իմը եւ համարում եմ։ Որոնք են եղել ձեր ամենաաղմկահարույց հոդվածները, որոնք Հայաստանի Հանրապետության այսպես կարգավիճակը փոխել են, կամ որոշ բնագավառներում դեպի լավը արդյունք է գրանցվել։ Գիտեք, կարգավիճակ, այսպես մի քիչ երկրի կարգավիճակի մասով կդժվարանամ ասել, որ ինչ որ բան։ Ինչ երկու գող պակասային, արդեն երկրի վիճակը, հա։ Ինչ պակասային։ Երկու գող։ Հա։ Դրան նպաստել եմ ասեմ ձեզ, որովհետև ես կարող եմ մեկը հիշել Սևանի հետ կապված, ես լրագրողական հետաքննություն արեցի, երբ որ պետ բյուջեից ստացել էին գումարներ, որպեսզի Սևանի ափամերձ տարածքները մաքրվեին, եւ դրանք չէին արվում ուղակի, չէին մաքրվում, ես բացահայտեցի դրանք, տեղում ֆոտոներ արեցի, որ չի արվում, բայց եւ նաեւ հանեցի պետ բյուջեից հանված գումարները, 170 եւ այլն միլիոն դրամի մասին էր խոսք առաջի փուլում։ Հետո գործ հարուցվեց։ Հա, ճաղերի ետևում մարդ հայտնվեց, թե ոչ։ Հիմա այդ մարդը փախած է, այսպես ասեմ, մետախուզման մեջ է։ Նրան փնտրում են, բայց ոչ միայն այս գործով, խոսքը նախկին բնապահպանության նախարար Արամ Հարությունյանի մասին է, նաև այլ գործերի շրջանակում, ինչպես Նիկոլ Փաշինյանը ասաց, դարի ամենախոշոր կոռուպցիոն գործընթացի մասնակից էր նա, եւ ըստ էության ես բախվել էի դարի խոշոր կոռուպցիոնների մի փոքր կյանքի դրվագին։ Կարող եմ սա հիշել այս պահին, որ ասացիք, սա հիշեցի։ Մեր հաջորդ գործողությունը որն է։ Հաջորդ գործողությունը ես ուզում եմ, որ մենք ինչպես խոստացա մեր մարզային, հա, ատրիբուտներից կարտոֆիլը, հիմա մենք մաներ կկտրատամ, էլի քան որ ձայնով է լինելու գործիքը դրա համար մի քիչ ուշ, այսպես շերտեր կսարքենք կարտոֆիլից ու ընթացքում կդնեմ ջեռոցի մեջ եւ շատ հետաքրքիր կարծում եմ կստացվի։ Շատ լավ, մինչև հաջորդ հարցին անդրադառնալը, հիշեցնեմ եւ ձեզ եւ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց այցելելով Չեին սպասում .mk-ը եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Մինչև այդ սարքը գործի դնելը եւս մեկ հարցի կպատասխանեմ։ Ո՞վ է ձեզ համար Հայաստանի Հանրապետությունում լավագույն քաղաքական գործիչը։ Ой, ինձ ինքս շատ եմ տվել այս հարցը, անկեղծ ասած, ես օրինակ ես կուզենայի որոշ իմաստով ես նմանվել
երջանկահիշատակցավոք Վահան Հովհաննիսյանին, որին ես համարում եմ այնուամենայնիվ թեպետ նրա կուսակցական գաղափարները ինձ համար խորթեն եւ չեք կիսում։ Չեմ կիսում, չասեմ խորթեն, որտեղ ազգային որոշ բաներ ինձ համար շատ-շատ հոգեհարազատ են, բայց այնուամենայնիվ նրա ինտելեկտը, նրա պահվածքը, ես հիշում եմ խորթանում, երբ որ փոխնախագահեր նրանից էր վարելը, ամենայն հաճույքով, եւ ինքը եղել է ինձ համար որպես լրագրող իմ լավագույն եւ հետաքրքիր զրուցընկերը։ Հասկանալը, իսկ եթե այսպես շրջանակը լայնացնենք, աշխարհում ով է։ Աշխարհում մի քիչ այսպես ամբիցիոզ բաներ կլինի։ Դե ամբիցիոզ չէ, բայց ով այնուամենայնիվ արժանի է ուշադրության։ Ես օրինակ հիմա հիացած եմ Մակրոնով, Ֆրանսիայի նախագահը, որը լինելով այդքան երիտասարդ կարողանում է այսքան կոնսոլիդացիա ունենալ իր շուրջ, իր երկրի շուրջ եւ ընկալվել տարբեր գաղափարախոսություն եւ տարբեր հայացքներ ունեցող երկրների կողմից։ Կողքը շատ իմաստուն գինկա դա է պատճառը։ Այո, կարող է դա նպաստել է, բայց այնուամենայնիվ ունենք փաստ, որ իսկապես օրինակելի քաղաքական գործիչ։ Մեր երկրում էլ մեր երկրի առաջնորդի կողքը շատ իմաստուն գին է իմ կարծիքով։ Այո, Աննա Հակոբյանը իսկապես ինքը շատ խելացի աղջիկ է, ես շատ խելացի կին, ես իր հետ աշխատել եմ լրագրողական տարիներին, մենք իրար հետ մենք էլ պայքարել ենք շատ-շատ երևույթների դեմ, որոնք անհանգստացնում են Հայաստանի ժուռնալիստիկայի կյանքում մեզ, եւ ես համարում եմ, որ իսկապես նա կարող է վարչապետին այնպիսի խորհուրդներ տալ, որ իսկապես կարող է այդ պահին կինը զգալ եւ առավել եւս լրագրող կինը, որ ավելի նկատելու ունակությունը ավելի մեծ է։ Մոտ ապագայում որ օրենքով եք հանդես գալու ազգային ժողով, կամ օրենքի փոփոխության, չգիտեմ, ճիշտ եմ ձևակերպում, թե ոչ հարցը։ Այո, օրենսդրական նախաձեռնություն շատ ունեմ այդպիսի գաղափարներ։ Ես օրինակ շատ եմ ուզում հիմա, որ բանկային համակարգի հետ կապված մի լուծում առաջարկել, որպեսզի այնպիսի կարծիքի, որ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացին բանկի ճորտն է։ Այո, որպեսզի, գիտեք ինչ, այ դրա համար, որ այնպես չլի, մարդը օրինակ վերցնի 100,000 դրամ, օրինակ Միացյալ Նահանգներինը նույնպես, ես կարծում եմ, ուղղակի պայմանները փոքր ինչ ավելի մեղմ են։ Ահա, այնտեղ հնարավոր չի, որ միանգամից բանկը կարողանա, օրինակ, չգիտեմ, 70-80%-ով ավել իր եկամուտը ապահովի, պետք է որոշակիորեն սահմանազատում մենք դնենք, որ այսքան տոկոսից ավել չի կարելի որևէ կերպ քաղաքացուն, այսպես ասեմ, ծանրաբեռնել վարկային բեռով, որոշակի սահմանափակման մասին։ Այ դա է, որ բախվում ենք աշխարհաքաղաքական խնդիրների եւ հասկանում ենք, որ դա միայն Հայաստանով լուծելի հարց չէ։ Ստեղ Դավիթը կողքս հուշում է, ասում է, հերիք է քաղաքականությունից խոսես, քաղցած ենք եւ խնդրում եմ իմացիր ինչ է հաջորդ քայլերը, որ այն ամենայնիվ հիմա կարտոֆիլը շերտերով կանենք, այսպես շերտերով, ու կլինի, այսպես ասեմ, յուրօրինակ հետաքրքիր թխվածքի նման, իսկ միսը այդ ընթացքում կեփվի եւ կտապակվի, հետո մենք արդեն հետաքրքիր սոուսով կմատուցենք։ Լավ, դե սկսեք։ Հյուրերին։ Շատ լավ, կարող եք սկսել։ Եվ այսպես կարծես թե հա, կարտոֆիլի շերտերն արդեն ունենք։ Հիմա այսպես հերթով ես շարում եմ տապակայի մեջ, որտեղ նախապես մեր հովանավորյալի ձեթն է։ Ինչալես դուք ամեն օր պատրաստում եք, թե շաբաթօրեր կան, որ ազատված եք այդ պարտականությունից։ Եթե ամեն օր չպատրաստեմ, ապա օրումը չպարտադիր։ Հասկանալի է։ Ահա։ Թթված է, հա։ Հա, սկզբում աղանենք մի փոքր։ Ձեր մարզում գիտեն, որ այսպես կարելի է պատրաստել։ Կարծում եմ, հա, դժվար թե այդպես բարդ բան չի։ Թեպետ ես սա առաջին անգամ ճաշակել եմ Իտալիայում այս ձևով կարտոֆիլը։ Հասկանալի։ Եվ հետո երկրորդ շերտը, եւ այսպես բարձանում ենք մինչև վերև։ Շնորհակալություն, որ ինձ համար պատրաստեցիք այս կերակրատեսակը, որովհետեւ ես միշտ չեմ ուտում, իսկ ինչ է տեղի ունեմ մսի հետ։ Հա, մսի հետ անդրադառնանք եւ այստեղ ինքը տապակվում է, մենք պիտի լավ կարմրի բոլոր կողմերից, այսպես կպտտենք, ինքը կդառնա կարմիր, համով, հյութեղմիս, հետո վրան կավելացնենք արդեն սոուսը։ Շատ լավ, ես կարծում եմ, որ խոհանոցում ամեն ինչ պարզ է, եւ կարծես թե աղցան եք, հա, պատրաստելու այստեղ։ Հա, նաեւ այո, աղցան է լինելու մեր հետաքրքիր բանջարեղենների գույների համադրությամբ։ Սա, այսպես ասեմ, բուսակեր մարդկանց համար, թեպետ մի փոքր միսել կա, կարելի է կամ շրջանցել, կամ դրանք բաց թողնել։
Շատ լավ, դե կհանդիպենք սեղանի շուրջ։ Այո։ Շնորհակալություն։ Ես ինչի՞ համար են ոսկե մեդալ տվել։ Իսկության հավաստագիր չէ։ Երեխուսա, հասոին են տվել, հասոն որ ծնվել էր։ Հա։ Իր առիթով են տվել։ Հասկացա։ Իսկ ձեզ տվել են մեդալներ, կոչեր։ Չէ, ես ոչ մի պետական պարգև չունեմ։ Ինչու՞։ Որովհետև ես միշտ համարել եմ, որ իշխանության կողմից լրագրողի պարգևավճարը, այո, դա կաշառք է եւ դա վատագույն գնահատականն է ցանկացած լրագրողի համար։ Դրա համար պիտի իշխանությունը միշտ չցանկանա լրագրողին որևէ բան տալ։ Հա, բայց հիմա իշխանությունում շատ են լրագրողները, չէ՞ կարծես։ Այո, մեր իշխանությունը շատ է լրագրողներով եւ դա խոսում է, ասեմ ձեզ, միայն լավի մասին, որովհետեւ լրագրողները տեղեկացված են։ Սա շատ կարեւոր է։ Ահա։ Վերջ, կհանդիպենք սեղանի շուրջ։ Ահա։ Գինի ենք բերեք, խմենք, Նեսո Առաքելի։ Ահա, վերջապես հավաքվեցինք, խնդրեմ, Թակուի ներկայացրեք, ովքեր են մեզ միացել։ Մեզ միացել են դե Ամունիստինես մեզ հետ էր, բայց կադրում չէր երևում, եղբայրս է, եղբայրս կինն է, որ օգնեց այս պատրաստել որոշակի համեղ կերակուրներ։ Ափսոսում եմ, որ դուք չեք կարող միս ճաշակել։ Շատ լավ, ներկացրեք, ինչ ունենք սեղանին։ Այսպես, սա մսով եւ հազարով աղցան, բանջարեղենային հետաքրքիր պաներային սոուսով։ Սա մեր հայկական տավարի մսով ինքս եմ սարքել, պատրաստել այս նախուտեստը։ Սա մեր հայտնի կարտոֆիլն է, ուղղակի այս կարմիր մասը, որ խապուսի կեթվում, պանիրն է, այո, այս պաներից, որ մենք միասին վերցրեցինք սուպերմարկետից։ Մեր հիմնական կերակրատեսակը։ Եվ մեր հիմնական կերակրատեսակը միսը, որի վրա սոուսն է, մի քիչ տաք լցրեցինք, շատ արագ տարածվեց, բայց կարծում եմ, որ համեղ է ստացվել, որովհետև այս մսի գաղտնիքն այն է, որ ինքը պիտի լինի շատ հյութեղ և որոշակի սա հետաքրքիր համային գամայով։ Շատ լավ, ես էլ ներկայացնեմ Անիի արտընկերության կողմից տրամադրած Նեսո Առաքելի գինիները։ Ես կապվեցի սոմելեի հետ և ինձ առաջարկեցին մսի հետ վայելել ռուժ գինին, Նեսո Առաքելի, հայկական հնեցված կարմիր գինի է, 15 թվականի արենի, արարատյան դաշտավայր, գույնը մուկ ռուբին, համը չոր մրգերի, սև հաղարջի և տրուֆելի ելևէջներով։ Ես հիմա լցնեմ եւ դուք ձեր գնահատականը կտակ, այսպես որ խնդրեմ հարմար կպահեք։ Շնորհակալություն։ Հիանալի գինի է։ Եվ ինչպես ենք ազդարում սկիզբը եղով։ Խնդրեմ։ Դե, քանի որ ազգային ժողովի ամբյոնին հաճախ եմ մտնում, երևի թե դա շատ գեղեցիկ գավաթներ են։ Շնորհակալություն։ Ահա։ Դե, ինչպես ասում են այկը հայկական ավանդական ընտանիքներում, բարով տեսանք, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Բարով տեսանք։ Մհմ։ Զգացիք։ Բայց լավն է։ Շատ լավն է։ Անկեղծ, ես տենց գինում։ Տրուֆելի ելևէջները զգացիք հիմքի։ Դե վայելեք, ինձ թվում է կսիրեք Նեսո Առաքելին եւ սրանից հետո գուցե հաճախ սկսենք օգտագործել իսկապես։ Գուցե չէ, անպայման հաճախ, միայն Նեսո Առաքել։ Վեր, սկսում ենք ուտել։ Այո, այո, սկսում ենք։ Ես այն ինչ որ կարամ ուտեմ, փորձեմ։ Всё-таки Ձեր յոնը կարտոֆիլին դիրապետում է գերազանց։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ափսոս, ինձ չեմ կփորձեմ, Դավիթը կփորձի ինձ կա։ Շնորհակալություն, Դավիթը ինձ ասաց, որ միսը շատ համեղ է ստացվել եւ կփորձի ինքը իր ձեռքով պատրաստել այս տարբերակը։ Իսկ ես շատ համեղ կարտոֆիլ վայելեցի, ինչի համար շնորհակալ եմ ձեզ, օրվա լավ շարունակություն, ցտեսություն։ Շնորհակալ եմ, բարով եկեք, բարով եկաք եւ ուզում եմ ասել, որ իսկապես շատ հետաքրքիր օր ունեցանք մի քանի ժամիասին։ Շնորհակալություն շատ։ Հաջողություն, լավ մնացեք, ձեզ լավ օր։ Լավ օրենքներ գրեք մեզ համար։ Ահա, շնորհակալություն։ Ժողովուրդ, ոնց որ թե լավ բրծանք։Վստահ եմ, որ ազգային ժողովի ներքին խոհանոցը ավելի հետաքրքիր է, բայց մեր հարթման շրջանակներում էլ բավականին
իրադարձություններ բացահայտեցինք։ Դիմադրենք քաղցին միասին։